ֆիլմը ակնհայտորեն ընդդիմադիր ուժերի մասին եւ ընդդիմադիր ուժերով ստեղծված գործ է։ Կիսում ես այդ քաղաքական հայացքները։ Իհարկե։ Նա դա միանգամից 4 տարում չեղավ, չէ՞, այս դու չվերցրին ու 4 տարում անջատեցին մարդկանց մեջ խիղճը։ 4 տարում չեղավ այդ ամենի։ Ուղղակի հիմա ոնց որ բաց են թողը։ Ամենից շատ վատ է, շատ վատ է հիմա Հայաստանում, ամենից շատ վատ է։ Դա բոլորն են գիտակցում, բոլորս պիտի մի քիչ ավելի շատ գիտակցելով մի բան անենք, բոլորս։ Դες ինչ է կատարվում։ Պատմեմ։ Հա։ Թե դու պատմ։ Չէ, հիմա պատմի, որտեղ հետա իսկականից հետա։ Անգրագիտություն։ Բորնիկությունը պիկի վրա։ Նարկոտիկ, ի՞նչ ես ուզում։ Մտքովդ ի՞նչ անցնում։ Նստածը դեղը ստեղի նման։ Սախ հումոր է խաղ։ Ներվերս մի քիչ դուլ չի դալել, մի քիչ հագիստ խոսան։ Դրա համար արի առաջ անցնել։ Հաճախ այնպես է ստացվում, որ մարդիկ դառնում են մի պրոյեկտի, մի հայտնի նախագծի դերասան կամ մասնակից։ Ֆուլաուսիմ ամբողջ կյանքը փոխես, կարելի է ասել։ Ես վերջերս ներկայ եի ձեր ներկայացմանը, որը կոչվում էր Չամադան։ Դուր եկա։ Չէ։ Հաղորդման հովանավորն է։Այդ տետատետի այսօրվա հյուրը Մոսո Կարապետյանն է։ Ողջույն Մոս։ Բարձրաց։ Շնորհակալություն, որ ժամանակ ես գտել եւ եկել ես մեր հավաքման հյուր։ Մոս, նորի մացա, որ քո իրական օրը Աղվան է։ Հա, հենց նա։ Որևէ կապ չունի Մովսեսի հետ։ Ընդհանրապես։ Ինչպես ստացվեց, որ քեզ մարդիկ ճանաչեցին որպես Մոսո նախ։ Ահ, ես պատմությունը երևի մի 68 անգամ պատմել եմ, բայց ելի կպատմեմ։ Բայց երևի ընկերական շփումը պատմում ես պատմել, որովհետև քո մասնակցությամբ։ Չէ, չէ, հենց էլ որտեղ տեսել ես ինձ, այդտեղ պատմել։ Մի խոսքով, անունս Աղվան Կարապետյան, անուն ազգանունս իհարկե։ Պապիկիս անունով են դրել, բայց մամաս փոճուր երեխեքին ասում եմ Մույս։ Մույս, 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 Մոս, Մոս, հետո տենց Մույսը դառավ Մոս։ Պապիս էլ դեմ չէր, ինքն էլ լավ ընկեր ուներ, անունը Մոս, շատ հին։ Պենց առավ Մոս, բայց շատերը քոպես իմ բարեկամներն են։ Շատ շատերը գիտեն թե անունս Մովսեսը։ Պես չէ, Աղվան, իրականում Աղվան, պապս ասում էր, Աղվան գործը չի թողնի, Աղվան։ Մոսո քո մուտքը հերոսատեսություն, մարդիկ քեզ, ասես ասեմ, ճանաչեցին Full House նախագծից։ Ու կերպարը երևի թե մարդկանց մեծամասնությունը հա Full House-ից։ Full House-ից ճանաչեցին ու այդ կերպարը ամենասիրված կերպարներից մեկն էր։ Այնտեղ խորը եսիմ ինչ կերպար չէր, բան չկար շատ խաղալու անելու, բայց բոլորը իրար քո նման էին բարևում արցնում, ոնց ես, գոնե մինիմում շատ էին սիրել։ Այդ process-ը Full House-ում նկարահանվելու, ընդգրկվելու, քո կյանքում շատ բան փոխեց այդ պրոյեկտը։ Full House-ին ամբողջ կյանքը փոխեց, կարելի է ասել, ասես, որովհետև Full House-ի շնորհիվ ես կարելի ասել ծանոթացա կնոջս հետ ապագա ու հայտնվեցի ստեղ։ Իսկ 27 տարի հետո միտեղից գալ ինչ-որ ուրիշ տեղ ապրել, առանց հասկանալու ուր ես գալի, մի քիչ դժվար է, բայց շատ լավ է, ամեն ինչ շատ լավ։ Ինչպես ստացվեց, որ պրոյեկտում ընդգրկվեցիր, այդ կերպարը ո՞նց ստեղծվեց, նկարահանման process-ները ինչպես էին ընթանում։ Դե կերպարը ստեղծել են սցենարիստները, ես էլ փորձել եմ կերտել, որ ներկայացնեմ։ Բարձ է, թի առաջարկը ստացել եմ, նախ Սաքոն զանգեց Կալպակյան, ասեց, որ սենց պրոյեկտ ենք սկսում, զբաղված ես, ասեցի չէ, ու հետո մենչը գրեց, հանդիպեցինք։ Ինչ ստացվեց, այն ինչ ստացվեց։ Տնտրը տնտնտնտն։ Full House-ը շատերի կյանքն է փոխել, մասնագիտական առումով գոնե։ Դե հա, որովհետև դա ամենա, այսպես ճանաչված, ամենամասսայական պրոյեկտներից մեկն է հայկական հեռուստատեսության եղել, ու դուք միանգամից սկսեցիք ճանաչվել, միլիոնավոր դիտումներ YouTube-ում հեռուստատեսությամբ, ձեզ անընդհատ կանչում էին տարբեր միջոցառումների, շրջագայում էիք ֆիզիկին սիրելով, ու ես վստահ եմ, որ
շատերի դեպքում դա այն չէր, ինչ իրենք սպասում էին կամ գուցե ուզում էին կամ շատերը չկարողացան դիմանալ նաև այդ փարքին, զբաղվածությանը եւ այլն։ Իսկ թվում է կոնկրետ բուն սաստավից բոլորն էլ կարողացել են դիմանալ այդ փարքին, այդ ամեն ինչին։ Իրականում էդի տենց շատ-շատ ասել քեզ շատ բաներ փոխեց շատ մարդկանց կյանքում, բայց մերոնք ոչ ոք տենց աստղային հիվանդությամբ չտարապեցին, չհիվանդացան։ Լավ էր փարք Աստծո, իմ օրինակով ես բոլորի հետ շփվում եմ, բոլորն էլ բոլորի հետ շփվում են։ Կարող առաջվա նման ամեն օր վաճենք, բայց մենք շատ լավ ընկերներ ենք, այդ ընկերությունը չի կարել, էլ չես կարա տենց պրոստը օրանաս անցնես առաջ։ Երբեմն այնպես աստաց։ Մենք իրար հետ շատ ճանապարհներ ենք անցել, այդ տենց ուրիշ տեղեր, ուրիշ բաներ լիքը։ Հաճախ այնպես է ստացվում, որ մարդիկ դառնում են մի պրոյեկտի, մի հայտնի նախագծի դերասան կամ մասնակից։ Այ ինչ ես կարծում, կարողանա՞ք հետագայում անընդհատ նկարահանվել ինչ-որ նախագծերով, որոնց մարդկանց դուր կգա կու հետաքրքրի։ Ես թե ընդհանուր ես։ Թե դու։ Իմ մասին ասա։ Դե կփորձեմ ամեն դեպքում, չգիտեմ, առաջարկներ կան որ մերժել եմ, կան որ չեմ մերժել։ Ես վերջի պրոյեկտն էլ կստացի, մարդկանց դուր է գալի։ Երկրորդն ենք անում։ Խոսքը ժառանգության։ Ժառանգություն, հա։ Ես իմ հիստվում եմ կփորձեմ մարդկանց դուր գալ։ Ժառանգության սիտկոմ նկարվելուց դուք մեկնել էիք Հայաստան նկարահանվելու մի գեղարվեստական ֆիլմում, իշխանություն երկու ֆիլմում։ Այո։ Նախ այդ ֆիլմի նկարահանման պրոցեսի մասին եւ ինչպես իշխանությունը դարձավ ժառանգություն։ Իշխանությունը դարձավ ժառանգություն, խնդրել է երկուսն էլ։ Մայրը Մկրտչյան կանչել էր ֆիլմում նկարանվելու համար։ Գնացել էի, մենք արդեն սկսել էինք ֆիլմի նկարանումները, բան այնտենց ամեն ինչ շատ լավ կստացի, շուտով պրեմիերանա, շատ պրոֆեսիոնալ, որակով, իմաստով, կարևորը իմաստով կինոյ։ Մարդիկ տենան ինչ որ մի օրինակ վերցնեն, էլ մի բան անեն։ Վերջը։ Պիտի գայ հետ ապրիլի 30-ին Միրանը զանգեց, ասաց, «Ցենց բան են, ուզում սկսեն քեզ եմ առաջարկել, կարողա ոտդ կաղկցես»։ Ասացի, «Դե, չգիտեմ, մի խոսքով»։ Հետո Ռոբը զանգեց, գնացի TV, ըստենք խոսացինք, Թոմսըս մի ամիս էլ երկարեց, ու ծնվեց ժառանգության պրոյեկտը։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք Mirage Banquet Hall-ում, որը այստեղ Լոս Անջելեսում լավագույն հանդիսությունների սրահներից մեկն է։ Իմ կարծիքով այստեղ են աշխատում ամենալավ մասնագետները, ամենաճիշտ ու ամենավորակյալ սպասարկում ապահովելու։ Այստեղ է նաև լավագույն ուտելիքը, իսկ սրահը պարզապես ամենաանթարցակներից մեկն է, առանց անգամ խանգարող սյուների, որոնք այդքան խանգարում են սովորաբար միջոցառումների ընթացքում։ Դիլի դա հարսանի կնունք, ծնունդ, մի խոսքով այն ամենը, ինչ մենք սիրում ենք տոնել հայերով, ապա զանգահարեք այս հեռախոսը համարով ու համոզվեք, որ սա առաջարկվող լավագույն որակն է ու ուշադրություն, ամենամատչելի տարբերակը շուկայում։ Զանգահարեք այն հեռախոսը համարով, որ տեսնում եք էկրանի ներքևի հատվածին ու կհամոզվեք, որ այստեղ ձեզ տալիս են ամենաէժան, բայց ամենավորակով արդյունքը։ Մենք փոխել ենք մեր գները եւ ամենալավ գնով դուք ստանում եք maximal value, այսինքն բարձր որակի ուտելիք, ամենալավ սպասարկում, modern venue եւ այս ամեն ինչը North Hollywood-ում, որ շրջանները թարմացել են եւ մոտիկա համ Գրենարեոս, համ Գլենդեն։ Համեցեք։ Առաջին իշխանություն մեկ ֆիլմը տեսել ես, նայել ես։ Իհարկե։ Դուր ու տեկել, հա։ Շատ։ Մարդիկ շատ տարբեր կարծիքներ ունեն այդ ֆիլմի մասին։
մի մասին դուր չի գալիս, մի մասին դուր է գալիս։ Դե հա, տենց է, ընդհանրապես։ Պիտի մի քիչ մի մասին դուր գա, դուր գա, մի մասին դուր չգա։ Դե երևի հասկանում ես, որ նկատի ունեմ քաղաքական նաև կոնտեքստով այդ ֆիլմի։ Ֆիլմը ակնհայտորեն ընդդիմադիր ուժերի մասին եւ ընդդիմադիր ուժերով ստեղծված գործ է։ Երկրորդ մասում կա քաղաքական։ Ընդդիմադիրը ո՞րն է։ Դե ոչ իշխանական։ Հակա Նիկոլական, ասես ասած, Հակա Փաշինյանական։ Այ դու կիսում ես քաղաքական այդ հայացքները։ Ամպերսի ֆիրմայա դի ինչ։ Կիսում ես այդ քաղաքական հայացքները։ Հա, իհարկե։ Ինձ դուր չի գալիս Նիկոլ Փաշինյանի բառած քաղաքականությունը, եթե այդպես բաներս ուզում ասեմ, հա, ընդհանրապես ինքը իր այդ սաստավը։ Այ ինքը ճավելի մաներամասն, ինչով դուր չի գալիս։ Ինչո՞ւ պիտի դուրս չգա։ Տեսքը դուրս չգա։ Լավը չեն հետևից ասում են։ Չէ, ես հասկանում եմ, որ ինչի դուրս չի գալիս, բայց մոտավորապես լցվել է մի քիչ ցիկները մեծացել են։ Կոմենտներում ինչեր են գրելու, որ մի քիչ ավելի մանրամասն ասեք եւ այլն։ Դրա համար հետո մարդկանց հետաքրքիր է, իսկապես մարդիկ հետևում են քեզ, նայում են, մարդկանց հետաքրքիր է նաեւ քո կարծիքը։ Կարծիքս շատ մեծ է, շատ, այնց որ ստամ երկար կխոսամ, կպատմեմ, ուղղակի արկարջ կոնկրետ ասենք էլի ու անցնենք առաջ, սկսենք ուրիշ լավ բաներից խոսալ։ Ամեն ինչ շատ վատ է, շատ վատ է հիմա Հայաստանում, ամեն ինչ շատ վատ է։ Էդի բոլորն են գիտակցում, բոլորս պիտի մի քիչ ավելի շատ գիտակցելով մի բան անենք բոլորս։ Ես սսերո մասին խոսելուց դա ասենք որ ներվերս մի քիչ դուլ չի տալ, էլ մի քիչ հագիստ խոսամ, դրա համար արի առաջ անցնենք։ Նայ, շատերը մեզ վերջին հարցը, որ թեման կիսած չմնա, շատերը մեզ մեղադրում են, որ մենք այստեղից ինչ-որ քաղաքական բաներ ենք ասում ու չենք գնում օրինակ Հայաստան ինչ-որ բան փոխելու եւ այլն։ Այդ նման կարծիքներ էլ կա, որոնք իգնորանել ճիշտ չի։ Այ ինչ ես դու այդ մասին կարծում։ Ինձ թվում է ամեն մեկս մեր չափով մի բան անում ենք։ Հիմա իմ ներկայությունը այնտեղ ուստեղ ինձ թվում է ավելի լավ է ես ստեղից մի բան անեմ, քան թե գնամ այնտեղից մի բան անեմ։ Ստեղից ավելի շատ հնարավորություն ունեմ, քան թե այնտեղ։ Իսկ եթե ինչ-որ մի բան լինում, ան չգիտեմ, այդ ասելու բանա թե ասելու բան չի, ես այնտեղ եմ եղել այդ ժամանակ, այդ մեր պատերազմի ժամանակ այնտեղ եմ եղել ու ինչով կարծել եմ օգնել։ Պարտադիր չի գնաս post այդ աշխատանքնել կա անողը, ու պիտի թիկունքը մի քիչ ինչքան կարաս ուժեղ պես։ Ինձ թվում է մեր դեպքում են։ Այ ինչպես որոշումը կայացրեցիր Հայաստան գնալու այդ ընթացքում, պատերազմի ընթացքում գնացիր, ո՞նց գեներացրեցիր աշխատանք, ի՞նչ աշխատանքներ տեղի ունեցան այնտեղ։ Հատուկ չեմ գնացել, որ ասեմ, հա հատուկ դրա համար էի գնացել։ Մի քանի օր առաջ եմ գնացել, ամսի 20-21-ին եմ այնտեղ եղել։ Ամսի 26-ին երեխայիս ծնուններ, լիոյի ծնուններ, գնացել ենք Հայաստան, այտենց հետի եղավ, իրանց հետ եմ ճանապարհել, ես մնացել։ Այդ ընթացքում մի մասը հավաքում էր բոլոր, չգիտեմ, ֆինանսական եւ այլ հնարավորությունները, մյուս մասն էլ առաջնագծում էր։ Մեզնից շատերը շատ բան չեն տեսել ու գիտեն են, ինչ պարզապես լսել են։ Ես վստահ եմ, որ այդ ընթացքում դու տեսել ես ինչ-որ կարևոր նյուանսներ, չգիտեմ, մարդկանց վարքագծից, հերոսական պատմություններ, չգիտեմ, մեր ժողովրդի ընդհանուր դիմագիծը ներկայացնում է ժողովրդությունը։ Ժողովուրդը, մեր ջահելությունը, մեր ով որ կար Երևանում, դես Երևանում եմ տեսել, թե Գյումրի, Վանաձոր, մի խոսքով սաղ տեղերը, այն որ բրավո, ուրիշ բարձ չկա, ասենք ուրիշ մրջունի աշխատանքեր գնում էլի, տեղը որ ուրիշ բաներ կատարվում։ Բայց ափսոս էլի, ափսոս, որ մենք ասած մի քիչ չաղացած ցիկներով պարոն վարչապետում ենք էլ։ Ես չգիտեմ ու մեղքնա, ինչա, ոնց ախի, էդի ով էլ խոսա, որ թողը սաղի գիտեմ, ասում են, էսի արա, ենի արա, ենի արա, բայց մենք ոչ մի բան չգիտենք։ Մենք անում ենք այն, ինչը որ պիտի անենք ու վերջում են, որ ինչով որ չի ասեմ։ Նաև ինչ որ այս պահին անտարբերության նման մի բան կա մարդկանց մոտ ու այդ անտարբերության ալիքը մարդկանց տեսանելի է մենակ շոու բիզնեսյան արտիստների դեպքում։ Մի քանի օր առաջ, չգիտեմ իհարկե երբ հասա եթեր հեռարձակվելու, բայց մի քանի օր առաջ
աղետ տեղի ունեցավ Սուրմալույում այս տարի։ Երեք առաջին, հա։ Ու տոտալ անտարբերություն է գլոբալ առումով, մարդիկ որևէ կերպով չեն դադարեցնում իրենց ուրախությունը։ Երեք մեր վիդեո տեսա, ռուս աղջիկը դուրս է գալի բեմ, տեսել ես այդ վիդեոն։ Դուրս է գալի բեմ ու ամոթնքը տալի այդ բարով ուրախացող մարդկանց։ Ասենք սրիկայից, այդ ի՞նչ է, այդ ինչի՞ համար, ասես ի՞նչ, հենց նոր լիքը մարդ մահացավ, քո երկրում, անիմաստ։ Այսօր Արամը իր համերգը Աթմենայի արել, ասենք մարդը տենց ալում է, իսկ եթե ռուս աղջիկը դուրս է գալի ձեզ վիրավորում է, դե իցել ես ինչ ռեպլիկներ են թողում, է, գնա բան ես մեր, հա որոնա։ Ինչ ես կարծում, ինչի տենց արագ մեր ժողովրդի դիմագիծը փոխվեց, մենք ես օրինակ վստահ եմ դու էլ մեծ ես կարծում, բայց 4 տարվա մեջ ինչ եղավ մեր հետ, 18 թվից ես կամ, ագրա գիտացանք, նարկոտիկ, դու երբ ես եղել Հայաստանում վերջինը։ Վերջին անգամ մոտ 8 տարի առաջ եմ եղել։ 8 տարի առաջ։ Գիտես ինչա կատարվում։ Պատմեմ։ Հա։ Թե հետո պատմեմ։ Չէ, չէ, հիմա պատմեմ, որտեղ հետա իսկականից հետա։ Անգրա գիտություն։ Պորնիկությունը պիկի վրա։ Նարկոտիկ, ի՞նչ ես ուզում։ Մտքովդ ի՞նչ անցնում։ Նստածդ տեղը, ստեղի նման։ Տարբերություն ոչ մի չկա։ Աղջիկները, ասենք, 16 տարեկան, 14 տարեկան ու բարձր։ Ոնց չգիտեմ, ասենք, ինչ որ երկրի այդ համատը։ 70% է դա։ Հումար բազները սաղ հումար են խաղում։ Դպրոցական տարիքից։ Դպրոցական հեռախոսում ես, կարաս հումար խաղաս։ Առաջ ամոթը որն է, առաջ ամոթը պորնկությունը, նարկոտիկը եւ այլն, հանրային ճնշում կար, մարդիկ այդ մարդկանց վերաբերվում։ Հանրայինը որն է, այն ժամանակ մենք որ ծխում էինք, ասենք պատվալ, սար, ձոր, մի հատ ծառի հետ է, որ թաքուն մի բան։ Գնացել եմ մեր Բաքու, իջել եմ Հայաթ, տերեխեք է նստած 14-16 տարեկան, իրար գրկած, աղջիկ տղա ծխում են, բան իրար։ Քես տեսնում են, ասենք ռեակցիա չկա։ Չեն ձգվում։ Չէ, այն ոչ գոնե պահես կամ բան։ Ասեմ անտարբերություն, անգրագիտություն։ Նա էդի մի անգամից 4 տարում չեղավ, չէ՞, թե ինչ վերցրին ու 4 տարում անջատեցին մարդկանց մեջ խիղճը։ 4 տարում չեղավ այդ ամեն ինչ, ուղղակի հիմա ոնց որ բաց են թողը։ Այն ժամանակ էլ կար, բայց այն ժամանակ անում էին այն մարդիկ, ովքեր որ Ատենց են, բայց հիմա մեր ու մանուկ արտահայտությունը ստե տեղին, սաղ հումար են խաղում, սաղ բանը, Վիվարոյի գազինո աջալապետ, բան չգիտեմ, հա ինչ-որ, չէ, խաղադրույքը խաղադրույք, այն ժամանակ էլ կար խաղադրույք, բայց հիմա գազինոն հանել են քաղաքից, գազինոներ չկա քաղաքում, տարածքը բանն են փակել, պիրամիդան ամ չգիտեմ, դա են փակել, բան, բայց դու գալաս տունը, հեռախոսիդ մեջ application քաշես, ու կազինոյի բազմահազար տեսակներ ունես հեռախոսիդ մեջ, նույն բանը հեռախոսիդ մեջ խաղում ես, փողը գցում են գազարագույն ապարատով, հեռախոսով խաղում։ Ասենք էդի ինչ ա նշանակում, կազինոները չկան, հա, Երևանից հանել են։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք The Boutique կոչվող գեղեցկության սրահում, որը West Noho-ում է գտնվում, North Hollywood-ում, և այն ամենալայնարձակ, ամենագեղեցիկ ու ամենակարևորը, ամենապրոֆեսիոնալ գեղեցկության սրահն է, որը իր լավագույն մասնագետների, հայ մասնագետների ու ոչ միայն հայ մասնագետների շնորհիվ առաջարկում է լավագույն ծառայությունները դիմահարդարման, վարսահարդարման, facial ոլորտի, հոնքերի մի խոսքով էսթետիկ գեղեցկության ամենաժամանակակից ու առաջադիմական լուծումները։ Քիչ անց մենք այստեղ անցնելու ենք պարզելու համար, թե ովքեր են լավագույն մասնագետները, որ աշխատում են այստեղ։ Իմ կողքին այս պահին այս գեղեցիկ սրահի, The Boutique Salon-ի հիմնադիրն է Անիտա Պետրոսյան, ով հայտնի մեյքափ արտիստ է, հայտնի դիմահարդար։ Անիտա, սա քո համար փաստորեն մեծ երազանք էր, չէ՞։ Այո,
ամենամեծ երազանքներից մեկն է։ Եվ այսօր այդ երազանքը իրականացված է։ Այստեղ են աշխատում լավագույն մասնագետները, լավագույն միջավայրում, այնպես որ սպասում ենք ձեզ դիմահարդարման, վարսահարդարման, facial aesthetic գեղեցկության, հոնքերի, մի խոսքով այն ամենը, ինչ պետք է կանանց ու տղամարդկանց։ Այցելեք այստեղ։ Եվ այսպես իմ կողքին է գտնվում The Boutique գեղեցկության սրահի տնորենը, Գայանե Վարդանյանը, ողջույն Գայանե։ Ողջույն։ Նախ շնորհավորում եմ ձեզ, սա իմ տեսած լավագույն սրահներից մեկն է եւ իր դիզայնի տեսանկյունից եւ մասնագետների աշխատանքի տեսանկյունից ամենակարևորը։ Ինչպես եք ընտրել լավագույն մասնագետներին հրավիրելու այստեղ աշխատելու ձեզ հետ։ Միշտ ցանկացել են գեղեցկությունը, հարմարավետությունը եւ բարձրակարգ սպասարկումը լինի մեկտեղում։ Ես ինքս շատ եմ այցելել ուրիշ սրահներ եւ միշտ մտածել եմ, թե ինչը կարող է մարդուն հետաքրքրի։ Եվ այդ բոլորը հաշվի առնելով ես ու աղջիկս որոշեցինք ստեղծել մի գեղեցկության անկյուն, որտեղ որևէ հաճախորդ կարող է գալ եւ իր առօրյան այստեղ անցկացնի եւ ինչու՞ չէ, ուրախ այստեղից հեռանա եւ շտապի շուտ հետ վերադառնա։ Դրա համար պատրաստել ենք ամեն հարմարությունները եւ մեր թիմին ենք ներգրավել ինչու՞ չէ սիրված, ճանաչված եւ անուն ունեցող լավ մասնագետների։ So, մենք ուզում ենք, որ մեր հաճախորդները գան եւ գող գնան, միշտ ուզում ենք, որ իրենց դեմքին ժպիտ լինի։ Ամեն մարդ իր գործը պետք է անի։ Դեզնից շատերը իհարկե կարող են պլանավորել, կարող են գտնել ավիատոմսեր եւ ամրագրել անգամ հյուրանոցներ, սակայն այդ ամենը իհարկե հենց տեղում ազդելու է ձեր նյարդերի վրա, գրպանի եւ միաժամանակ իհարկե հանգստի որակի։ Այդ առումով լավագույն մասնագետները աշխատում են Joy Tours and Travel ընկերությունում, որը արդեն տարիներ շարունակ էստեղ Լոս Անջելեսում ապահովում է մեր հայրենակիցների ու ոչ միայն նրանց հանգիստը։ Միաժամանակ իհարկե ուղևորությունները ինչպես Միացյալ Նահանգների ներսում, այնպես էլ Միացյալ Նահանգների սահմաններից դուրս ու երևի ամենակարևորը Հայաստան ուղևորությունները Joy Tours and Travel-ի հետ միշտ հետաքրքիր են, փափուկ եւ իհարկե ապահով։ Այսօր մենք հենց այստեղ ենք, ինձ կօգնի Զարան, Զարա ողջույն։ Ողջույն մեր ջան։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ եք գտել այս ամենազբաղված ձեր ժամանակաշրջանում։ Զարա, ինձ ամենաշատը հետաքրքիր է, թե ինչպես է կարողանում մշտապես երկար տարիների ընթացքում գոհացնել բոլորին եւ ուղարկել լավագույն վայրերը ամենամաչելի գներով։ Շատ ճիշտ բան ես ասում, գոհացնել բոլորին շատ դժվար մի բան է, բայց միգուցե նրանով, որ մենք հոգ ենք տանում մեր հաճախորդների մասին սկզբից մինչև վերջ, այսինքն մեր գործը չի կայանում նրանում, որ մենք պարզապես վաճառք ենք անում, միգուցե այդպես թվա, բայց դա բոլորովին այդպես չի, մեր գործը customer service, հա, այսինքն հաճախորդների սպասարկում սկզբից մինչև վերջ, տոմսը գնելու պահից, այսինքն այն պահից, երբ նրանք մտնում են մեր օֆիս, մինչև ամբողջ նրանց ճանապարհությունը վերցված եւ երբ նրանք հետ են վերադառնում, նոր մենք շունչ ենք քաշում։ Ես կարող եմ նաեւ փաստել, որ բոլոր դեպքերում Joy Tours and Travel ընկերությունը ձեզ միայնակ չի թողի ամենատարբեր օդակայաններում եւ ամենատարբեր հյուրանոցներում օրվա ցանկացած ժամի ուղևորության ընթացքում նրանք հասանելի են եւ կարողանում են կոորդինացնել ամենը։ Զարա, սա շատ երևի կարեւոր հանգամանք է, որովհետեւ ինչ ենք մենք տեսնում ամենուր, մի անգամ գնում ես որևէ ինչոր ավիատոմս կամ հյուրանոցը ամրագրում ու հետո արդեն ինքդ պետք է գլուխ անես այդ ամենից։ Լավագույն դեպքում նրանք գունավոր մարկերով նշում են օդակայանը եւ ժամը։ Ձեր դեպքում այդ գունավոր մարկերը վերցրած գալիս եք։ Շատ հաճելի կլիներ, որ այդպես լիներ, մեր գործը շատ ավելի հեշտ կլիներ, որ դրանով ավարտվեր, բայց իհարկե ոչ, քանի որ միգուցե մենք ենք շատ ավելի պատասխանատվություն մեր վրա վերցնում, միգուցե, բայց մենք այդպես ենք աշխատում, մենք այլ կերպ չենք կարող, որտեվ
մարդիկ ունեն այդ օգնության կարիքը, դրա համար էլ օգտվում են մեզանից, որովհետև եթե մարդիկ պատկերացնեն աշխարհը, պատկերացնեն ամեն ինչը շատ լավ, չեն ունենա այլևս մեր կարիքը։ Դրա համար մենք գտնում ենք, որ այո, մարդիկ պետք է ստանան այդ սերվիսը, պետք է ստանան աջակցությունը եւ ցավոք սրտի որ ժամին էլ որ դալին, ցավոք սրտի մեզ, բայց որ ժամին էլ դալինի, մենք այո մատուցում ենք այդ սերվիսը, որպեսզի մարդիկ իրենց ապահով զգան եւ պաշտպանված։ Դե դա հիանալի է։ Բոլորին խորհուրդ եմ տալիս նաեւ հետեւել Joy Tours and Travel-ի Instagram-յան էջին, Հակոբը եւ Զարան շատ են ճանապարհորդում, իրենց ճանապարհորդական լուսանկարներով ու վիդեոներով կիսվում են նաեւ մեզ հետ եւ այդ նույն որակի լավագույն մատչելի տարբերակներով հանգիստը կարող են ապահովել նաեւ ձեզ։ Այքո կարծիքով մեզ ի՞նչ է պետք սթափվելու համար մեր ժողովրդին, հասկանալու համար, որ սա դեպի կործանում տանող ապրելակերպ է եւ մտածելակերպ։ Չգիտեմ։ Կապոչ։ Էլ ո՞ ի՞նչը կարա բերի, ի՞նչը։ Մոտ կիմչին յան պիտի բերեն, ասենց ստեղից քաչալ թրաշած ասենց մազերը։ Նստեցնե։ Ու սաղին ինքը կարա, չգիտեմ։ Մեկը որ կարա ինչ-որ մի բան, չգիտեմ։ Իրոք չգիտեմ։ Այն կարծիքով հարգանքի արժանի, որ դու բաց ասում ես քո քաղաքական ու ազգային հայկական տեսակետը, շատ ասում ես, ասում եմ։ Շնորհակալ եմ այդ անկեղծության համար ու բացի։ Չկա ոչ Facebook-ում եմ գրում տես բաներ, ոչ բան։ Այս շատերը շոու բիզնեսից կամ մարդիկ, ովքեր շոու բիզնեսը չասեմ, հանրային ուշադրության տակ են։ Ամաչում են, վախենում են, խուսափում են իրենց կարծիքը հայտնել։ Ինչ ես կարծում, ինչի համար է դա, ինչ են մարդիկ վախեցած, չէ՞, ժողովրդավարության օրինակ էինք, հիմա հակառակը մարդիկ կարծիք հայտնել։ Վախեցած չէ, շատ մարդիկ, գիտես ինչ, Մհեր ջան, հիմա ես խոսալու եմ, չէ՞, հիմա խոսում եմ, չես դնելու ես, չէ՞, YouTube, տակը կոմենտների մեջ ինձ էլ են բան ասելու։ Իսկես, ասենք, պետք է պանդարտ գլուխը դնում ես դարդի տակ։ Հիմա դու վրես մարդ էիր բերեք, էլ եմ քո հաղորդմանը։ Եթե քո կանքով չես եկի, կամերան դա երկու անգամ թարթի։ Լավ։ Արի, ասենք ավելի ուրախ թեման։ Արի, այլի։ Ինչով ես զբաղված Միացյալ Նահանգներում։ Միացյալ Նահանգներում աշխատում եմ, առավոտ զարթնում եմ, յուղս փոխում եմ, գնում եմ գործ։ Ինչպես բոլորը։ Ստեղ շատ քիչ հնարավորություն կա որպես դերասան հանդես գալու։ Հա, հա։ Բայց ամեն դեպքում դու պարապ չես մնում։ Ես վերջերս ներկայ ձեր ներկայացմանը, որը կոչվում էր Չամադան, երկու գործողությամբ ներկայացում 4 հետաքրքիր կերպարներով, որոնցից մեկն էլ դու էիր։ Դուր եկա։ Չէ։ Չէ, բայց հասկանում որ այդ էն ինչ որ պետք է։ Լիլուն շատ դուրս եկավ, զարմացա Լիլուն, հա, զարմացա, որովհետև չէի սպասում իրենից, այնտեղ որ լավ կխաղար։ Այդ ներկայացման մասին մի քիչ կպատմես։ Չամադանը, գիտես, ոնց է ծնվել։ Մենք չէ նստած խոսում էինք, ասենք կարող մի բան անենք։ Ժանգոտվում արդեն։ Ասաց, հա, անենք։ Հետո զանգեց, տղեկը սցենարը գրեցին, ուղարկեցին Վահագին, գցեցինք մեզ։ Հետո մեզ ավելացավ Լիլուն։ Լիլուն, Լիլուին մալազիաց գիտես ինչ է։ Հետո կյանքում առաջի անգամ էլ բեմ բարձացել որպես դերասանուհի, ոչ թե երգչուհի։ Այո, ես չէի, ես գնացել եմ իրեն։ Այդ դրա տակից տենց ինչ որ մի չափով դուրս եկավ։ Շատ բաներ զակուլիս մնաց, բայց ճիշտն ասած այդ մի առթողոցի լեզվում ասել ենք, բայց հիմա ասեմ, ես գնացել էի կոնկրետ նայելու թե Լիլուն ոնց բաթ կխաղա։ Կռիս ես, է։ Դու տարապես գոնե պրոգնոզ անում ես, հասկանում ես թե ինչ ա լինելու, բայց լավն էր ներկայացում, ամեն դեպքում ուրախ ներկայացում էր։ Ողջույն։ Մենք կրկին գտնվում ենք Venus Gifts խանութ-սրահում, որտեղ, ինչպես գիտեք, ներկայացված է ամենաներփաճաշակ սուվենիրներից, հուշանվերներից մինչև ամենագեղեցիկ սպասքը։ Այս անգամ մենք խոսելու ենք Բակարա ապրանքանշից, որը ունի 10-ամյակների, 100-ամյակների պատմություն, եւ ինչպես գիտեք, իհարկե Բակարայի ամենաթարմ, ամենաթեժ տեսականին ներկայացված է հենց Venus Gifts-ում։ Այս անգամ ձեզ ներկայացնելու ենք Butterfly Collection-ը, Butterfly հավաքածուն, որը ներկայացնում է հենց թիթեռնիկների ամենատարբեր երանգները։ Սրանք ունեն 100-ամյակի պատմություն եւ իհարկե ես գիտեմ մարդկանց, ովքեր անգամ համարում են կոլեկցիոներներ, ովքեր հենց հավաքում են այս թիթեռները։ Ամենա
ֆանտաստիկ տեսականին ներկայացվածը հենց Վինուս Գիվցում։ Եվ եթե շարժվենք առաջ, ապա կնկատենք, որ այստեղ ներկայացվածը երիտասարդների համար նախատեսված հուշանվերների լավագույն հավաքածուն։ Իմ հետևորդների շարքում կան բազմաթիվ երիտասարդներ, ովքեր կոլեկցիոներներ են նաև այս արջուկների, հենց դիզայները ստեղծել է ճանապարհի լավագույն տարբերակ այս արջուկների Բաքարը ապրանքանշի համար, որի ամենալայն տեսականին ներկայացվածը Վինուս Գիվց խանութ սրահում։ Վերջում մի բան հավելենք նաև, որ Վինուս Գիվցում կա Բաքարայի լայթինգի, այսինքն ջահերի եւ լուսավորման լավագույն ու ամենալայն տարբերակը, այնպես որ իհարկե վստահ եմ, որ բազմաթիվ գեղեցիկ տների ինտերիերը կհամալրի նաև այս գեղեցիկ ջահը։ Այցելեք նշմամբ, հղմամբ, հասցեով և զանգահարեք նաև, այստեղ ձեր բոլոր հարցերին կպատասխանեն։ Եթե վստահում եք ինձ, վստահեք նաև Վինուս Գիվցին։ Lions Partners Insurance ընկերությունը առաջարկում է ապահովագրական ընկերությունների լավագույն փաթեթը։ Մենք իհարկե երբեմն այցելելով ապահովագրական ընկերություններ ընտրում ենք ստիպված։ Այսինքն մեզ առաջարկվող տարբերակները խիստ սահմանափակ են, որովհետև այդ ապահովագրական ընկերությունները աշխատում են խոշոր ընկերություններից ընդամենը մի քանիսի հետ։ Lions Partners Insurance-ը ապահովագրական ընկերությունների իսկական հանրախանութ է, որտեղ դուք կարող եք գտնել ամենալավ տարբերակները, ամենամատչելի եւ ամենաճշգրիտ գներով ու միաժամանակ իհարկե այն փաթեթները կարող են հարմար լինել ոչ միայն ձեր, այլ նաեւ ձեր ընտանիքի համար։ Երեք կարևոր հանգամանք, որը մշտապես ուշադրության կենտրոնում է Lions Partners Insurance ընկերությունում՝ ապահովություն, հարմար առաջարկներ եւ արագ լուծումներ։ Այս 3 տարբերակով Lions Partners Insurance ընկերությունը ընդամենը մի քանի օրում կլուծի ձեր կյանքի ապահովության կարևորությունը։ Հայկական հումորի որակի մասին շատ տարբեր բաներ են ասում։ Այսօր հայկական հումորը ամենապահանջված բանն է հերոստատեսությամբ։ Մարդիկ հիմնականում նայում են սիթքոմ կամ ստենդափ շոուներ։ Մարդիկ էլ են ամենաշատը նայում ամենարեյտինգային շոուները, հումորային շոուներն են։ Դե մենակ էլ են անում նորմալ դրաման էլ ռեյտինգային։ Քեզ որպես դերասան կամ որպես հերոստալիտող։ Պատվիրատուին էլ է դա հետաքրքիր է, պատվիրատուն չի ուզում այդպես լացելով մեկ իրը մարոժնին գցի ուզում, շփիտապ գցի։ Հասկանալի է։ Մեր նոր սերիալներ, որ սերիալի մեջ սիթքոմ են նկարում։ Քեզ դուրա գալիս որպես սպառող, դու կարաս ինչ որ հումորային նախագիծ միացնես, նստես նայես։ Նայում եմ, բոլորն էլ նայում են։ Որն է ամենաշատը դուրդ գալիս։ Էս պահին։ Էս պահին հումորային նախագիծ ինչ կա։ Women's Club։ Women's Club օրինակ։ Նովոյի 26-ներ անցավ։ Դե մեր շոուն չեմ ասում։ Ինչ կա ուրիշ։ Դու ես ավելի շատ նայում, չաղացել ես, դիվանի վրա շատ ես նստես վերջից։ Միայն դիվանի վրա եմ նստում։ Պատմի։ Նայ, եթե վերցնենք, չգիտեմ, համապատենք ռուսական կամ ամերիկյան հումորի հետ, մեր մոտ տարբերությունը մեծ է, այն առումով, որ եթե օրինակ ստենդափի մասին խոսենք կամ նման շոուների մասին խոսենք, բոլորը իրենց պատմություններն են դուրս գալի պատմում։ Չեն վախենում իրենք իրենց վրա ծիծաղան, ինչ որ աբսուրդային բաներ են պատմում։ Դա հիմնական հենց մեթոդն է մարդկանց ծիծաղեցնելու։ Ոստայմ ստեղել տեսած կլինես, դա ռուսական Հայաստանում կամաց է, էլի գալիս է դրան։ Հիմա դες արդեն սկսել են բեմից քֆուր տալ, TV-ով խուժան-խուժան բաներ ասել, չէ՞։ Սկսվել է, չէ՞, արդեն Women's Club-ով գնաց այդ ամեն ինչը, հիմա լրիվ ուրիշ տեղերն էլ այդ ստենդափների մեջ բան ամենտեղ ցենզուրայից դուրս են եկել։ Հեսա կամաց էլ կփիչանա, էլ այդ որակն էլ կփչանա։ Սենց կգնա, ցենզուրայից դուրս կգա, կդառնա Ռուսաստանի նման, գելն բարձր գորան ժոպա, մարդիկ կխնդան։ Կարամ ասեմ, կարամ կփրտամ։ Կարաս անգ։ Աշվի տվելու։ Լավ, բա որն ես քեզ այդ ցենզը, հումորի, այսինքն ինչպեսին պիտի լինի լավ հումորը, եթե քեզ օրինակ։ Այն ժամանակ էլ կար հումոր, այն ժամանակ չկար, բյարի այն ժամանակ ասած տեղը հիշենք մեր ժամանակ, ինձ թվում է համերը տարի։ Նայ, այն ժամանակ ես ինչ եմ հիշում, հիշում Արմեն Խոստիկյան, ինչ որ հիշում եմ խմած Գևոյի վատ այդ սիթքոմերը, Աշոտ Ղազարյանն եմ հիշում, օրինակ դա ծիծաղալու էր, լավ էր, հա։ Որ ասեմ, բոմբեր, վերջներ, էսկոմ ենքոմ, դա ըստ ճաշակի է այդ հումորը, կարող մարդ կա Գևոյի համար միջև հիմա գժում է հողորմի։
Մարդկա Աշոտ Ղազարյանն է շատ սիրում, Արմեն Խոստիկյանն է շատ սիրում, էդի հումոր սիրելու ճաշակը, իսկ իմ համար չէ, տենց ես իմ լավը չէ, բայց մի քիչ հետո գնա, ասենք կավերներ գնա նովիների, ասենք այդտեղից սկսի հայկական հումոր միջև Կարգին հաղորդումը։ Չէ, Կարգին հաղորդումը լավն է, տես դու ինձ ավելի լավատես մարդ ես, ավելի լավ բաներ ես հիշում։ Ես ավելի լավ դու հիշում ես, ասենք հա Խոստիկյանին նայի ոսկեցելիկն է, ոսկեցելիկն է, չէ՞ կարծեմ, հա, դե նայի խնդակ, համ նա ուրիշ հինքին այ մեջ նայի խնդակ չեմ հիշում։ Բայց այդ նոր քո ասած ոքի ճառաջ այդ լեզվի ու փչանալու մասին էիր ասում, նույն բանը նաև Կարգին սերիալի, Կարգին հաղորդման ժամանակ էին ասում, որովհետև այդ ժամանակ էլ դա շատ ցենս սուր ընդունվեց։ Դե սիրուն կերպարային մարդիկ մատուցում էին, այսինքն մկոն որ տենց խոսում են, ինքը չէր կարա ասենք, չգիտեմ, իր կերպարներից մեկի մեջ կուլտուրական ինչ-որ ոսկեղենիկ հայերենով խոսում, դա պետք էր տենց, այդ կերպարն է տենց, իսկ հիմա ամեն ինչի մեջ այդ բանը մտել, իսկ չասեմ լայֆերը, բաները, որ մտնում, ով մտնում քփուր բանկ, հավար կապ չունի, ով նայում, խիա նայում, ինչա նայում, հա այդ էլ է հետաքրքիր շատ թեմա, գնացել է առաջ որևէ մեկի ներկայացում, հատկապես կնոջ ներկայացում, որևէ մեկը իրան իրավունք չէր վերապահի քֆուր տար։ Հիմա մարդիկ ազատ սոցիալական ցանցերում քֆուր են դնում եւ այդ կանայք էլ չեն ամանչում, իրենց թորնիկի նկարով, տատին կոմենթ են գրում ու քֆուրներով։ Դե որ ասում եմ, հիմա այդ ինչ գնում ենք դեպի անդունդ։ Ինչ ասեմ։ Ինչո՞վ բացատրեմ այդ ամեն ինչը, ո՞նց կարամ ես այդ ամեն ինչը բացատրեմ։ Ինչո՞ բանկ օրավ էլի մարդկանց մոտ ինչ որ ամուսնացած։ Ինչո՞ս էս բացվավ էլի, որ ապրծը գնաց։ Մարդիկ քեզ հիմնականում տեսել են թեթև նախագծերում, պոզիտիվ կերպարներով, դրական հումորային նախագծերում։ Շատ դրասանների համար նաև այդ պակասը կա իրենց հնարավորությունը, իրենց տաղանդը ամբողջությամբ ցույց տալու։ Շատերը նաև դրամատիկ դերեր են ուզում, շատերը նաև ավելի խորը դերեր են ուզում, այ դու պատրաստ կլինես կամ մասնագիտ։ Ես դրամատիկ դեր կյանքիս մեջ խաղացել եմ։ Օ, լուրջ դեր էլի, արի անունը ենք լուրջ, ոչ թե դրամատիկ։ Երևի մի 3 անգամ երկուսը թատրոնում է եղել ներկայացման մեջ, մեկը ես վերջի կինոն, որ իշխանություն երկուս այդ կինոյի մեջ։ Պատրաստ եմ, ինչի պատրաստ չեմ, լավ առաջարկ լինի, լավ կերպար լինի, իհարկե թատրական ինստիտուտ եմ ավարտել, ոչ թե ասենք չգիտեմ պատահական չես այդ բանը էլի, ասենք չգիտեմ Գաբրիել Մինասյանի հումորի խմբակը չեմ ավարտել, այդ հումորի խմբակների հետ էլ կապված շատ հետաքրքիր բան ես ասում, շատերը երգի, հումորի ինչ որ խմբակներ են բացում, ովքեր որ մի հատ երկու հատ նախագծում նկարահանվել են ու սկսում են ոչ թե չոքնել, այլ մի բանել, վնասել, փչացնել մարդկանց երեխեքի ճաշակը եւ այլն։ Ո՞վ են աշխատում հիմա այդ դրան, չես կարա ինչ որ բան ասես խեն անում, ո՞նց են անում մարդիկ, բայց պատասխանատվության զգացումը, բա այդ մարդկանց սերումներին չփչացնելու։ Հիմա փչացնել, չփչացնելը սենց է, եթե դերասան է դառնալու մարդը, դա կարա շնորհք ունի, ալբոմը ինքը դառնալու է։ Դու իրեն չես կարա բռնես, փչացնես բանը, դա փչացել է, ընթացքում կուղես, եթե ինքը դերասան է ուզում դառնալ։ Դա փչացնելու բան չկա, ինչով են փչացնում, բոլորն էլ թատերականից ինչ-որ մի բան հասկացող կամ թատերականն ավարտած ժողովուրդ են, ուղղակի կոպիտասից առանց լիցենզիա դասատուններ են։ Խեն փչացնում, ունեն գիտելիքը, կարում են անեն։ Թատերական ինստիտուտի ու նաև դրսի։ Հետո որ մտնում ես այդ ինստիտուտ, սովորել ես թատերական, չէ՞։ Չէ, ժուռնալիստիկան եմ ավարտել։ Ժուռնալիստիկ, ժուռնալիստ ես, հա։ Հետո որ թատերական ինստիտուտ մտնում ես, սկսում ես սովորել, չգիտեմ, ամեն դեպքում մեր ժամանակ տենց է։ Դու ինստիտուտը քեզ ստիպում է, այլ ուրիշ ոչ մի բան չշեղվես, դու ցած սիրում ակուրատնի։ Շատ լավ ինստիտուտ։ Այդ կրթության վերաբերյալ շատերը կարծում են, որ բավարար չի, մանավանդ հիմա ինչ-որ շատ են բողոքները, հիմնական բավարար չի։ Չգիտեմ, այնտեղ կարծիքներ կա, օրինակ մեր պրոդյուսերը Արոն էր նոր ասում, որ իրան ժամանակվա թատերական ու հիմա փոխվել է, դու դե էդի գիտես ինչ է, ամեն սերնդից հետո այդ սերունդը ասում արա, դե մեր ժամանակ լավ էր, հիմա իրանք ինձ ես իմի չեն ավել, ես էլ եմ ասում, մեր ժամանակ ուրիշ էր, հիմա թատերական ինստիտուտ չեմ ուզում մտնել, կարող Արոն ժամանակ լրիվ ուրիշ է եղել,
նույնը բանակում էր, արա դե մեր պրեսիվից հետո արդեն սաղ բան էր ավտենց, ինչ է, գնալով ուրիշ է դարնում, չի գիտեմ, դետի չես կար ասես ինչից ամայր չան, գլոբալ մեծ բաներից է դրանքս։ Ինչ պրոյեկտների վրա ես հիմա աշխատում, ինչ սպասեն մարդիկ քեզնից։ Կոնկրետ պրոյեկտի վրա ես աշխատել ասած տեղը ես որ ինչ-որ մի բան անեմ, թե ես այդ բանն է, ժառանգություն երկուսն է, պետի շուտով նկարենք, ու մեկ էլի ներկայացում պիտի լինի։ Շատ լավ, շնորհակալ եմ, լավ անկեղծ զրույցի համար, ազատ խոսալու համար ցանկացած թեմայի վերաբերյալ։ Հա, մերսի շատ հրավերի համար, մերսի շատ Արոջան, որ կանչեցիր, թրաշում ես։ Շնորհակալություն։ Մերսի շատ, Մերջան, պիտի ծառայի տանք, ահա, սյա։ AML Academy-ն 2009-ից բացվել է իր դուրները մեյքափի դասարանների համար։ Դրանից հետո մենք ավելացրել ենք մազի ստայլ և color cut և ավելացրել ենք ավելի ու ավելի շատ դասարաններ։ Մենք մեծ նպատակներ ունենք AML Academy համար և տարիներ աշխատելուց հետո արդեն կատարվել է բոլոր այն երազանքներս և հիմա շատ ուրախ եմ, քանի որ բոլորը արդեն ճանաչում են AML Academy-ն և մեր դասարանները շատ ուժեղ են և մենք հոգով աշխատում ենք բոլոր աշակերտների հետ, քանի որ մենք ինքներս այդ սերն ունենք և այդ սերը մենք տալիս ենք մեր բոլոր աշակերտներին և իրանք գոհ տուն են վերադառնում։ Մենք ունենք ծրագիր, կոչվում է Apprenticeship Licensing Program, որը ունենք Cosmetology և Barbering։ Այս ծրագիրը 2017-ից սկսել է միայն AML Academy-ն, covered by CosmiBar, մենք ունենք Southern California-ում, այսինքն ովքեր որ այս արհեստը ունեն և ուզում են, որ իրենք աշխատեն գեղեցկության սրահում, այդ առավելությունը կարող ենք իրենց տանք, որ ստանան լայսենս առանց քնությունի։ Այսինքն 3 ամսվա մեջ ստանում են իրենց լայսենսը, երբ որ իրենք արդեն գտնում են գեղեցկության սրահ, որ կարող են աշխատել, դրանց միջոցով մենք իրենց տալիս ենք լայսենս, այսինքն Board of Cosmetology-ն է տալի։ Եվ իրենք 2 տարի կարող են աշխատել այդ լայսենսով, 2 տարից հետո իրենք վերանորոգվում են մեր դպրոցը, շաբաթը միայն 1 օր, 2 շաբթի օրերը 9-ից մինչև 1-ը գալիս են և մենք ունենք ուսուցիչ, որը խոսում է բոլոր լեզուներով և թարգմանում է բոլոր լեզուներով, այսինքն ոչ մի problem չունեն։ Մենք սովորեցնում ենք և 2 տարից հետո իրենք գնում են պատրաստ և ստանում են իրենց իսկ լայսենսը նույն բորդից։ George Coat Academy-ում, քանի որ գալիս են, որ սովորեն և ստանան իրենց լայսենսը, մենք ունենք facial, այսին դեմքի խնամքները, դասարանները, barbering, cosmetology և nail։ Բոլոր այդ դասերն ունենք, բայց բացի այդ դասարաններից մենք շուտով նորեն սկսելու ենք մեր cosmetology և apprenticeship, barbering դասարանները Ventura-ում, այսինքն կունենանք 2 կենտրոն, Glendale և Ventura, որը սկսում է 26 օկտոբրից, բայց սովորում են բոլոր դասարանները և կարող եմ ասեմ ընդհանուր AML Academy-ն և George Coat-ի դպրոցը սովորացնում է բոլոր make-up, hair color, hair cut, eyelash extension, hair extension, eyebrow threading, microblending, եղունգը, մասնակետություն ավելի բարձր և airbrush make-up, traditional make-up, բոլոր դասերը, ինչ որ նպատակ ունեն, կարող են անպայման գտնեն AML Academy և George Coat Academy։ Եթե Լոս Անջելեսում վատագույն վարորդների մրցույթ կազմակերպվի, ես հաստատ երկրորդ տեղը կզբաղեցնեմ։ Ինչի երկրորդ տեղը, որովհետև առաջին տեղի համար հաստատ չեմ ձգի մի սխալ բան կանեմ այնտեղ, ու առաջին տեղը ինձ չեն տա ամենավատ վարորդների։ Ինձ ամենաշատը այս քաղաքում Լոս Անջելեսում հարկավոր է body shop կոչված, այսինքն ավտո վերականգնման և ավտոյի վերանորոգման տեղ։ Եվ այդ առումով իհարկե մենք գտնվում ենք լավագույն վայրում, արդեն փորձից սեփական կարող եմ ասել, Competition Collision Center, այստեղ ամենակարևորը աշխատում են մեր հայրենակիցները, ովքեր աշխատում են շատ սրտացավ, մաքուր, այստեղ է նաև Մանոն, Էմանուել Վարդանյանը, ով ներկայացնում է հենց Collision Center-ը, Ման, ինչ է հարկավոր մարդկանց դիմելու համար Competition Collision Center։
Նախ Մհեր ջան, ես ուզում եմ հաստատեմ քո ասածը, որովհետև ոնց չէ, դու ամիսը գոնե մի անգամ զանգում ես, ասում ես, «Ման ջան, շտապ պետքա մեքենա սարքենք, վնասվածք ունի, բերում ես, գիտես, ոնց որ միշտ 3 օրվա ընթացքում մաքսիմում սարքում ենք, եթե մեքենան մեծ խնդիրներ ունի, տևում է մոտ մի շաբաթ, բայց պատրաստում ենք այնպեսին մեքենան այնպես ենք ֆիքսում, որ խնդիրներ չունենան, հաճախորդը հետ չգա, չասի, որ գիտեք ինչ կա, այս ինչ մասը լավ չի պատրաստվել, գեղեցիկ ֆիքսում ենք ամեն ինչ, նորմալ, որ հաճախորդը գոհ լինի, մենք էլ գոհ լինենք, բոլորը, ու այս ամեն ինչը մենք անում ենք, որ ոչ մի հայ Լոս Անջելեսում իրեն օտար չզգա ու միշտ գոհ լինի իր մեքենայից։ Ես ուղղակի ունեմ ավելացնելու միայն մի բան, որ մեր հայրենակիցները այստեղ աշխատող, ամենատարբեր շերտերում աշխատողները մեքենաներին հաճախորդները վերաբերում են այնպես, ինչպես իրենց սեփական մեքենաներին, անում են շատ կարճ ժամանակում, շատ որակով, շատ մարդկային ու շատ նորմալ մոտեցմամբ։ Ես առաջարկում եմ շրջել ու պարզել, թե ինչ է կատարվում նաև հենց այստեղ Competition Collision Center-ում։ Վարում եք իմ նման Toyota Prius, թե օրինակ մի հարուստ մարդու նման Bentley, այստեղ ընդհանրապես տարբերություն չկա, որովհետև բոլորի մեքենաները վերադառնում են իրենց նախնական որակյալ գործարանային տեսքի, եւ որ ամենակարևորը, ամենակարճ ժամանակահատվածում այստեղ տալիս են ձեզ նաեւ rent-a-car կոչվածը, այսինքն ժամանակավոր փոխադրամիջոց, որպեսզի անցումը առանց ձեր մեքենայի լինի փափուկ ու հարմարավետ։ Ու ամենակարևորը, այստեղ լավագույն գներն են քաղաքում։ Ես տեսնում եմ նաև մեր գործընկերներից հայտնի դերասան Բեն Աֆլեկին, աներեգություն Բեն Ավետիսյանին, ողջույն։ Բարևներ ջան։ Ո՞նց է։ Լավ, դու ո՞նց ես։ Պաստորեն, դու էլ ստեղ գործում ես։ Ես եկել եմ իմ մեքենայի հետևից, ոնց հասկացաք, իմ մեքենան ստեղ է սպասարկվում, ընկերներից բիզնեսն է, բայց ընկերներինս է դրա համար չեմ ասում, այստեղ մաքսիմալ արագ է սպասարկվում մեքենան, աշխատում են ազնիվ, ու գրեթե 3.5 օր հետո արդեն իմ մեքենան պատրաստ է, եկել եմ մեքենայիս հետևից, այնպես որ բոլորին խորհուրդ եմ տալիս կան ստեղ իրենց մեքենաների հարցերը լուծեն, ցարքեն, որովհետև մաքսիմալ արագ է ամեն ինչ լինում։ Այդ ամենակարևորն է ինձ թվում բոլորի համար։ Ձեզ եւս իհարկե շնորհակալություն մեքենան սարքելու համար։ Հիմա այս տված այդ ինֆորմացիան շատ կարևոր է, բայց բոլորը խնդրելու են ինձ հարցնել, ես Bentley-ն կոննա, թե չէ։ Ես ուղղակի պատահական գնով եմ հակել։ Ուղղակի համադրվել է։ Համոզվում եմ։ Դե ինչ եկեք Competition Collision Center, այստեղ լավագույն մասնագետներն են, ամենալավ ժողովուրդը ու ամենավորակյալ սպասարկումը։ Ցանկանում եք գնել կամ վարձել միանգամայն նոր մեքենա, մեքենա, որն ամբողջապես զինված է ու պատրաստ անգամ բոլոր թղթաբանական ձևակերպումների համար, կամ գուցե փնտրում եք ձեռք բերել օգտագործված մեքենա, սակայն զրո խնդիրներով, առանց այն խնդիրների, որոնք սովորաբար օգտագործված մեքենաներն ունենում են, բարի գալուստ MX Motor Lounge and Leasing։ Մենք կարող ենք առաջարկել ձեզ լավագույն տարբերակը՝ լավագույն գներով։ Մենք ունենք ավելի քան 20 տարվա աշխատանքային փորձ որպես պրեմիում մեքենաների գործակալներ։ Մենք համագործակցում ենք ավելի քան 2000 ընկերությունների հետ ողջ Միացյալ Նահանգների տարածքում, ապահովելով լավագույն ձեղջերն ու առաջարկները մեր հաճախորդների համար։ Մենք գիտենք, որ դուք մեծ ակնկալիքներ ունեք, բայց որպես մեքենաներ տրամադրող ընկերություն մենք ընդունում ենք այդ մարտահրավերը ամեն անգամ եւ յուրաքանչյուր հաճախորդի համար։ Մենք վաճառել ենք ավելի քան 40,000 ավտոմեքենաներ եւ նվիրել ենք մեր հաճախորդներին լավագույն փորձառությունը։ Ապահովեք ձեր ժամադրությունը հենց այսօր եւ թույլ տվեք մեզ ձեզ ցույց տալ հիանալի ավտոմեքենաներ։ The story you're about to hear is true.